Mart 30. Ձեզ հետ է Քրիստինեն։ Նման վել Քրիստոսին ասել է խորը ցանկությամբ սրտել, ճանաչել և կատարել իր խոսքը։ Ողջույն, բոլորիդ մաղթում եմ ուրախ մարտի 30 և տարվա 13-րդ շաբաթ։ Այս շաբաթ անգիր ենք սովորում Մատթեոս ավետարանից 28-րդ գլխի 19-ից 20 համարները։ Այդ նպատակով եկեք 3 անգամ ընթերցենք այսօր։ Արդ գնացեք, աշակերտ դարձրեք բոլոր ազգերին, նրանց մկրտելով հոր, որդու և Սուրբ Հոգու անունով, սովորեցրեք նրանց պահել այն ամենը, ինչ ձեզ պատվիրեցի, և ահա ես ձեզ հետ եմ բոլոր օրերին, մինչև աշխարհի վերջը։ Երկրորդ անգամ դուք ինքներդ կարդացեք և մտորեք այս բառերի վրա։ Եվ երրորդ անգամ եկեք կարդանք միասին։ Մատթեոս 28:19-20. Արդ գնացեք, աշակերտ դարձրեք բոլոր ազգերին, նրանց մկրտելով հոր, որդու և Սուրբ Հոգու անունով, սովորեցրեք նրանց պահել այն ամենը, ինչ ձեզ պատվիրեցի, և ահա ես ձեզ հետ եմ բոլոր օրերին, մինչև աշխարհի վերջը։ Այսօրվա Աստվածաշունչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. 5 կտակարան, 2-րդ օրինաց 21:1-ից մինչև 22:30, Սաղմոս 38:9-22, Առակաց 12:26-28, Նոր կտակարան, Ղուկաս 5:1-16, Մաղթում եմ ձեզ օրհնյալ և ուրախոր մինչ հաջորդ հանդիպում։